Բարի երեկո, Երկիր Մեդիայի երեկոյան եթերում Երկրի հյուրասրահն է։ 1 տարի 8 ամսվա ընթացքում կառավարությունը հաջողվել է պետական բյուջեի եկամուտներն ավելացնել 43.6%-ով։ Խորհրդարանում կառավարության նախորդ տարվա կատարողականը ներկայացնելիս նշել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Գործադիրի ղեկավարը իր զեկույցը բաժանել է 3 մասի։ Նա խոսել է 2019 թվականի հունվարի 1-ից մինչև կորոնավիրուսի ճգնաժամը։ Երկրորդ հատվածում Փաշինյանը ներկայացրել է կորոնավիրուսի ճգնաժամի ընթացքում կայացրած որոշումները և վերջում անդրադարձել իրենց հետագա անելիքներին։ Կառավարության 2019-ի կատարողականից Նիկոլ Փաշինյանի և կաբինետի վարաստնտեսական քաղաքականությունից տաղավարում կզրուցեմ Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամ Գագիկ Մինասյանի հետ։ Բարի երեկո, շնորհակալություն մեր հրավեր ընդունելու համար։ Պարոն Մինասյան, նախ անդրադառնանք կառավարության գործունեության թվային վիճակագրությանը և հասկանանք, թե ինչ է թաքնված այսպես ասած թվերի տակ։ 2019 թվականը կառավարությունը ճանապարհեց 7.6% տնտեսական աճով, որ ամենաբարձրն էր 2008 թվականից ի վեր։ Եվ ինչպես նշեցինք, 1 տարի 8 ամսվա ընթացքում հաջողվել է 43.6%-ով ավելացնել պետական բյուջեի եկամուտները, և վարչապետը նաև նշել է, որ տնտեսության ճյուղային կառուցվածքը բարելավվել է ցածր գնաճով, ֆինանսական կայուն ցուցանիշներով։ Ինչպես կմեկնաբանեք թվային այս պատկերը։ Տեսեք, եկեք հերթով անդրադառնանք այն բոլոր թվերին, որոնց մասին դուք խոսեցիք, որտեղ դրանք չափազանց կարևոր են։ Պետական բյուջեի եկամուտները 44%-ով չեն ավելացել։ Քիչ թե շատ էակ մարդ գիտի, որ պետական բյուջեում եթե ինչ-որ մի բան ավելանում է, ապա դա երևում է պետական բյուջեի թվերում։ Այդպիսի եկամուտներ պետական բյուջեում չեն ավելացել։ Բայց ինչի մասին է խոսում վարչապետը։ Այժմ մենք միասին կպարզենք։ Տեսեք, մեր պետական բյուջեն 17-ի նկատմամբ ավելացել է ընդամենը 100 միլիարդ դրամով, և 18-ի նկատմամբ 206 միլիարդ դրամով։ Այսինքն, եթե դուք հիշում եք, ինքը այդ իր ելույթի մեջ ասաց 505 միլիարդի մասին։ Ահա, տեսեք, այսինքն 2 տարվա ընթացքում մեր եկամուտները, հարկային եկամուտները ավելացել են 206 միլիարդ դրամով։ 199 միլիարդը, պակասող 199 միլիարդը պետական բյուջե չի մտել։ Եթե այդ պետական բյուջե մտներ, ապա դա կերևար պետական բյուջեի թվերով։ Ես չգիտեմ, այդ 199 միլիարդը եղել է, չի եղել, որևէ տեղ արձանագրված է, թե ուր է գնացել, որտեղից է եկել, բայց որ պետական բյուջեի հետ դա կապ չի ունեցել, դա ակնհայտ է։ Եվ հատկապես ինքը, նաև ՊԵԿ-ի ղեկավարը, դրանք որպես հարկային եկամուտներ է արձանագրել, դա ընդհանրապես նոնսենս է, որտեղ հարկային եկամուտները չափազանց հստակ մեր օրենսդրությամբ սահմանված հարկատեսակներ են, որոնք գալիս և հայտնվում են պետական բյուջեի համապատասխան մասում։ Ուրեմն, մոռանանք, այդպիսի բան չի եղել։ Պետական բյուջե այդպիսի գումարներ չեն մտել։ Դավիթ Անանյանը ընդարձակ ներկայացրել էր։ Որտեղից են եկել, ուր են գնացել, արդյոք ամբողջը, որ եկել է, գնացել է այդտեղ, դա ուրիշ հարց է։ Ենթադրում եմ քննչական մարմինները դրանով երբևէ կզբաղվեն, բայց որ դրանք պետական բյուջեն շրջանցել են, դա միանշանակ։ Նաև վարչապետը խոսեց ներդրումների մասին, 2019 թվականին 2.2 միլիարդ ներդրումներ են ունեցել, և նրա խոսքով նախորդ տարվանույն ժամանակահատվածի համեմատ ավելացել են ներդրումները 465-ով, 17-ի համեմատ 635-ով։ Ինչպես գիտենք, ներդրումները օտարերկրաուղակի 3 մասից են բաղկացած, ներդրումներ, պորտֆելային և այլ ներդրումներ, և եթե նայում ենք պաշտոնական վիճակագրությանը, ապա 2018-ին կազմել են 254.1 միլիոն, 2019-ին 254.5, այսինքն տարբերությունը 400 000 դոլարը, և կրկին պետք է խնդրեմ ըստ ձեզ որտեղից է վերցրել վարչապետն այս թվերը։ Մենք դեռ կանդրադառնանք տնտեսական աճի նրա կառուցվածքին, որտեղ են տեղել մենք, այսինքն դեռ կարծում եմ տեղել բացատրելու բաներ կան։ Ինչ վերաբերում է օտարերկրյա ուղղակի ներդրումներին, ապա զուտ ներդրումները ռեալ սեկտորում 17-ին կազմել են 93 միլիարդ դրամ, 18-ին 75 միլիարդ դրամ և 19-ին 48 միլիարդ դրամ։ 2 տարվա ընթացքում զուտ օտարերկրյա ուղղակի ներդրումները գործնականում 2 անգամ նվազել են։ Եվ սա շատ բնական է, որտեղ են քաղաքականությունը, որ վարվել է Հայաստանում 18 թվականից հետո, պետք է բերեր հենց այդ պատկերին։ Զուտ օտարերկրյա ուղղակի ներդրումները ռեալ սեկտորում տնտեսության մեջ 2 անգամ պակասել են գործնականում։ Ներդրումը անորոշության մեջ է։ Այո, եւ դա բնական է, եւ այդ նույն ընթացքում նաեւ կառավարությունը չեր անում ներդրումներ, հիշում եք, այդ ծրագրի կետը եւս չիրականացվեց, եւ այս պայմաններում այն ինչ որ տեղի ունեցել մեր տնտեսության հետ լրիվ կանխատեսելի է։
Գիտեք, այստեղ մի հարցի մասին կարելի է խոսալ, թե այդուհանդերձ այդ պետական եկամուտները, որտեղ տեսեք, ես ասացի, որ 18-ին 100 միլիարդով է ավելացել, իսկ 19-ին 206 միլիարդով։ Այդ ինչի շնորհիվ է եղել։ Եվ դա շատ պարզ բացատրություն է, դրա բացատրությունը մեկն է, ավտոմեքենաների ներկրման, եւ դա երևում է նաեւ մեր ներկրման ցանիշներում եւ մնացած բոլոր ցանիշներում։ Միայն մաքսավճարները ավտոմեքենաների ներկրումից կազմել են 95 միլիարդ դրամ։ Բայց այդ գործընթացը ավտոմեքենաների դրում, ակնհայտ է, որ տեղակ մարդիկ գիտեն, նրանք միայն ավտոմեքենաներ չեն ներկրվում, քանի որ դրանք ջարդախուրդի գազմեքենաներ են, ներկրում են նաև արհեստամասեր, որոնք ևս մաքսաձերծվում են, հետո այդ ամեն ինչը գնում է արհեստավորի մոտ, որ աշխատում է դրա վրա եւ դրա հետ կապված հարկեր է մուծում, հետո այդ մեքենաները, երբ որ արտահանվում են մասնավորապես Ղազախստան կամ Ռուսաստան, այնտեղից գալիս են մարդիկ, որոնք այստեղ ապրում են, այստեղ սնվում են եւ նրանք այդ ծախսերի հետ կապված եւս հարկեր են գնում, այսինքն ավտոմեքենաների ներկրման եւ արտահանման այդ ողջ գործառույթը պետական բյուջեին մուտքագրել է նվազագույնը 120 միլիարդ դրամ։ Նրա մի մասը իհարկե կլներ, եթե մենք այդ ավել մեքենաները չունենայինք, ես կարծում եմ, որ այդ 120 միլիարդից 100 միլիարդը կապված է նրա այդ, որ մեքենաները արտոնյալ պայմաններով եկել եւ գնացել են, իսկ 20 միլիարդը կլներ նաեւ մեր բյուջեում, եթե մենք չունենայինք այդ արտոնությունը։ Հետևաբար, երկու տարիներ ըստ էության մենք շուրջ 100 միլիարդով ավելացրել ենք մեր պետական բյուջեի եկամուտները, որը 8% է կազմում։ Այսինքն ամեն տարի մեր պետական բյուջեի եկամուտները ավելացել են 8%-ով, ինչը շատ սովորական է մեր մնացած բոլոր տարիների հետ կապված։ Իսկ որևէ տնտեսական անոմալիա չի եղել։ Եթե եղել է, ապա դա եղել է այն ժառանգության շնորհիվ, որը նախորդ իշխանությունները թողեց այս իշխանությանը ի դեմս այդ ավտոմեքենաների ներկրման խնդրի։ Պարոն Մինասյան, նաև պարոն Փաշինյան ասաց, որ ոլորտներ կան, որտեղ աննախադեպ աճ է գրանցվել այս տարի արդյունաբերության, գյուղատնտեսության, զբոսաշրջության ոլորտներում։ Ըստ ձեզ, տնտեսական այդ ցուցանիշները բավարար են ամուր տնտեսական հենք ունենալու համար։ Այո, տեսեք, մենք ունեցել ենք 7.6% հնայի աճ։ Հիմա սա շատ է թե քիչ։ Նախ ասենք, որպեսզի դա հասկանանք, որ մեր երկիրը գտնվում էր այն փուլում, երբ որ տնտեսությունը աճում էր, երբ որ մենք արդեն ստեղծել էինք բավականին լուրջ ինստիտուցիոնալ հիմքեր, որպեսզի տնտեսությունը տևական ժամանակ կարող աճում ունենա։ Եվ դրա վկայությունը 17 թվականի 7.5% տնտեսական աճն էր, ընդհանրապես 0.1%-ով ավելի նվազ։ Իսկ 18 թվականի առաջի կիսամյակը մենք փակել ենք երկնից տնտեսական աճով 10.5%-ով։ Այնպես որ 7.6%-ը այդպիսի մի մեծ արդյունք չի, դա նույնիսկ ավելի նվազ է, քան մեր վերջին կիսամյակի արձանագրած տնտեսական աճը 10.5%։ Հիմա եկեք հասկանանք, այդ 7.6%-ը ինչ բաղադրիչներից է բաղկացած։ Դրա առուծի բաժինը արտադրությունը եւ ծառայությունները։ Արտադրությունը աճել է 1.9%, ծառայությունները 5.3%։ Երկուսը իրար հետ անում են 7.2%, այսինքն դեռ մնում է 0.4%, որը այլ ճյուղերի շնորհիվ է ավելացել։ Տնտեսական աճը երկու հիմնական աղբյուրից է եղել, 1.9% ապահովել է արտադրությունը եւ 5.3% ծառայությունները։ Ինչ վերաբերում է արտադրության, ապա այստեղ հիմնական ներդրումը կատարել է հանքահունքային ոլորտը, որը նախորդ տարվա ընթացքում ավելացել է 19-ին նախորդ տարի նկատմամբ ավելացել է 24%-ով եւ մշակող արտադրությունը ընդհանրապես աճել է 12%-ով։ Այսինքն մենք վերադառնում ենք այն տարիներին, երբ որ հիմնական տնտեսական աճի շարժիչ ուժը արտադրության մեջ եղել է հանքահունքային 24%-ով աճի ապահովել։ Եվ սա բնական է, որտեղ մեր իշխանության ժամանակ մենք փակեցինք Թեղուտի հանքավայրը, իսկ այս նոր իշխանությունները դրա վերաբացեցին։ Եվ ամուլսարը ամուսարը այստեղ չի աշխատել, ուղղակի դրա մասին ավելի երկար կարելի է խոսալ, թե նա ինչպեսի հերանեկար ունի, բայց ոնց որ թե ինքը նախորդ տարվա ընթացքում գոնե մեր տնտեսական աճի վրա չի անդրադարձ ունեցել։ Ինչ վերաբերում է ծառայություններին, որը ամնամեծ աճն է ապահովել, ապա այստեղ 3 ոլորտներ կան, որոնք ապահովել են ամբողջ ծառայությունները, այսինքն 5.3%-ի 60%-ը։ Դրանից առաջինը դա ապահովագրություն եւ վարկերն են, որոնք հիմնականում գնացել են ավտոմեքենաների ներկրման համար առերեշ ֆինանսական միջոցների ստեղծմանը, երկրորդը կեցության եւ սրնդի հետ կապված աճն է, որը ցածրից յուրաքանչյուրը շուրջ 20% է, որտեղ երեքով միասին ապահովում են 60%։ Եսա իրականում ոչ թե զբոսաշրջության հետ է կապված, այլ այն բանի հետ, որ
հազարավոր ղազախներ եւ ռուսներ գալիս է եկել են Հայաստան, որպեսզի կարողանան այստեղից իրենց մեքենաները արտանեն եւ դա արձանագրված է։ Եվ երրորդ ճյուղը դա մշակույթ զվարճություններ եւ այլն, այդ խաղային ավտոմատներն են, եւ այս երեք ճյուղերը, որոնք ըստ էության տոքսիկ են, որոնք որևէ տնտեսական հեռանկար չեն ապահովում, ապահովել են ծառայությունների ոլորտի 60%-ը, ասեցի, որ 60%-ը դրանք որևէ էական հեռանկարային զարգացում չեն կարող ապահովել։ Այս համաձայն համար կարելի ասել, որ հենց այդ բնագավառում, ծառայությունների բնագավառում 5.5%-ը կազմում մեր տեղական տեխնոլոգիաները։ Այսինքն, ըստ էության, այն ամենը, ինչ որ բերել են մեր տնտեսական աճին, կապված է գործոնների հետ, որոնք շարունակություն չունեն, եւ կապված է գործոնների հետ, որոնք ըստ էության ժառանգվել են նախորդ իշխանության կողմից։ Պարոն Նիասյան, կխնդրեի նաեւ մեկնաբանեք եւ խոսեք հարկեր ՀՆ հարաբերակցությունից։ Այո, տեսեք, դա չափազանց կարեւոր մի դրույթ է, որտեւ իշխանության ներկայացուցիչները ասացին, որ շուրջ 2-ից ավել տոկոսով աճել է 18 թվականի նկատմամբ։ Գիտեք, այստեղ շատ հետաքրքիր է, իրենք շատ հաճախ օգտագործում են համաձայնությունը 17 թվականի հետ, բայց եթե իրենց համար դա ձեռնտու չի, համատում են 18-ի հետ։ Եվ ավասիկ 18 թվականի ընթացքում իսկապես լուրջ անկում էր հարկերի նայի բնագավառում, իսկ երբ որ մենք համատում ենք 17-ի հետ, դա հենց այն տարիներ, երբ որ մենք վերջի անգամ հաշվեցինք, որ դե համեմատում է, պատճառաբանում է դա հեղափոխության հետ, որ հեղափոխությունն է եղել 2018 թվականի սկզբին, դրա համար պետք է համատել 17-ի հետ, 17-ի հետ, ոչ 18-ի հետ։ Ակում է արձանագրել։ Իսկ երբ որ մենք 17-ի հետ ենք համատում, ապա տեսնենք, որ աճը ընդհանրապես 1% է 21-ու 3-րդ դարից 22-ու 3-րդ դարին դարձել։ 2 տարվա ընթացքում 1%-ը մեծ աճ չի, բայց այստեղ կա մի ֆունդամենտալ խնդիր, որի մասին ես բազմիցս ասել եմ եւ ձեզ սրահում եւս ուզում ասեմ։ Տեսեք, մենք մեր շրջապատում տեսնում ենք, որ ամենուրեք քաղաքացիության ՀԴՄ-ները են խփվում, եւ կարելի ասել, որ մեր շրջապատում ստվերը վերացել է։ Միաժամանակ հարկեր նա ցանիշը, որը հենց ստվերի ամենակարևոր ցանիշն է, շատ քիչ է աճել։ Սա պետք է բացատրել, եւ այստեղ բացատրությունը մեկն է, ըստ էության ստվերը մեր բոլորի տեսանելի դաշտից վերացել է եւ բացացել է ավելի բարձր էշելոններ։ Եվ այս երևույթը շատ տիպիկ է իշխանապողությունից հետո բոլոր երկրներում, այսպես էլ նաև Սակաշվիլու Վրաստանում, այսինքն այս ստվերային երևույթները, որոնք եղել էին, հիմա եթե կա առաջ մի ոլորտ, որը երևում էր, բոլորս տեսնում ենք, հիմա բարձրացել են ավելի բարձր ոլորտներ, եւ ըստ էության ստվերի չկրճատումն է վերում նրան, որ հարկերը նրան այդքան քիչ են աճում, եւ դրա ամենացայտուն դրսևորումը այդ 1.5-ից գնումներն են։ Տեսեք, անգամներով ավելացել են 1.5-ից գնումները, եւ դրանք փոքր գնումներ չեն, միլիարդավոր դրամների գնումներ են, եւ սա ակնհայտ է, որ կոռուպցիոն ռիսկերի հետ է կապված։ Եվ 17 հակաճգնաժամային ծրագիր է իրականացրել կառավարությունը, 70.3 միլիարդ դրամ է բաշխել։ Ըստ ձեզ, ինչքան գումար պետք է ներարկի տնտեսության մեջ սոցիալական խնդիրները հոգալու համար կառավարությունը։ Ես կարծում եմ, այստեղ առաջերտին ոչ թե պետք է խոսել գումարի ծավալի մասին, դա եւս կարեւոր է, բայց առաջերտին պետք է խոսել, թե ինչ հիմնական ուղղվածությամբ են դրանք ծախսվում։ Ես կարծում եմ, որ երկու հիմնական ուղղվածություն կա, որը ուղղակի մերոնք աշխատող են անում։ Առաջինը դա գյուղատնտեսության բնագավառն է, երկրորդը արտադրության բնագավառը։ Ես կարծում եմ, որ ամենահիմնական խնդիրը, որ պետք է խթանի, որպեսզի մենք կարողանանք գյուղատնտեսության բնագավառում ունենանք արտադրություն, եւ այդ արտադրության շնորհիվ մենք կարողանանք մեր գյուղատնտեսական ոլորտում աշխատողներին ապահովենք եկամուտներ, հետեւյալն է։ Քանի որ մենք գտնվում ենք մի ահավոր ճգնաժամի մեջ, որ կա եւ առաջարկի ճգնաժամ, եւ պահանջարկի ճգնաժամ, գյուղացին պետք է իմանա, որ իր աճեցրած գյուղատնտեսական ապրանքը դաշտում չի մնալու։ Գիտեք, շատ ծանր է խոսել այն մասին, որ պահանջարկի ճգնաժամ կա, եւ քանի որ մեր գյուղատնտեսական ապրանքի մի զգալի մասը իրացում է դրսում, երեք նույնիսկ, ոչ թե այսօր, այլ երեք մեր իշխանության ներկայացուցիչները, մեր հիմնական գործընկերների հետ պետք է պայմանագիր կնքած ունենային, որպեսզի այդ գյուղատնտեսական ապրանքը իրացվեր։ Այդպես մի շարք անգամներ մենք արել ենք, երբ որ մեր երկիրը գտնվել է ճգնաժամային իրավիճակում, եւ կանգնել ենք մեր գյուղացի կողքը։ Դուք պատկերացնում եք գյուղացին, վարկ է վերցնում, ամբողջ տարին աշխատում է, ներդրում է կատարում, ու հետո բերքը մնում է դաշտում։ Սա մի զարուրելի իրավիճակ է։ Դրա համար առաջի խնդիրը, որ պետք է կատարվեր գյուղում,
պետությունը պետք է ասեր, ես ճգնաժամի իրավիճակում հանձնում եմ վերջին գնորդը, եւ ես քեզ օժանդակելու եմ, որ քո աճեցրած ապրանքը դաշտում չմնա։ Սա ղեր կարևոր խնդիր է, որին պետությունը չի մոտենում։ Մնացած բոլոր բաները կարևոր են, բայց սա ղեր կարևոր է։ Եթե սա չանեն, մենք կրախի առաջ ենք անելու։ Երկրորդը դա օժանդակումն է մեր տնտեսյանը։ Տեսեք, բազմաթիվ երկրներ, երբ որ ունեն նաև ներքին արտադրություն, այսպիսի իրավիճակներում սահմանափակում են ներմուծումը, որպեսզի տեղական արտադրողը կարողանա աշխատի, եւ երբ որ տեղական արտադրողը աշխատում է, շատ կարևոր բաներ են տեղում։ Նախ ինքը իրեն որպես քաղաքացի է զգում, զգում է, որ ինքը իր ընտանիքին եկամուտ է բերում, եւ այդ իրավիճակում, երբ որ դուք որոշակի մերոնիզությունը իր դեպքում թույլ է տալիս, սահմանափակումներ եք անում ներմուծումների վրա, ապա մեր տնտեսությունը աշխատում է, մեր աշխատողը գումարը տանում է իր ընտանիք, եւ այլևս պետության երեսին չի նայում, որպեսզի այդ պետությունից գումար վերցնի եւ իր ընտանիքի հոգսերը հոգա։ Երկրորդը, որ չափազանց կարևոր է, ամենահզոր գործիքն է, բոլոր երկրները դա իրականացնում են։ Մերոնք արդեն, ես չգիտեմ, երևի միամսից ավելի դա ասում եմ, դրա մասին չեն էլ ուզում մտածեն, դա հարկային արձակուրդներն են։ Եթե ձեռնարկությունը չի աշխատում, միևնույն է, նա որևէ եկամուտ չի տալիս։ Իսկ եթե պետությունը, իհարկե սա շատ նուրբ գործիք է, պետք է շատ բծախնդիրն է, որպեսզի կոռուպցիոն ռիսկերը այստեղ չառաջանան, ուսումնասիրելով որոշակի ձեռնարկություններին տալիս հարկային արձակուրդներ, ապա այդ ձեռնարկությունը արտադրանք է տալիս, որը իրացվում է, դուրս է գնում, եկամուտ է բերում, եւ ինքը կարողանում է իր ընտանիքի հոգսերը հոգալ ու նորից չնայել պետության դեմքին։ Եվ այդ ժամանակ առաջանում են միջոցներ, որը պետությունը կարող է ուղղել արդեն ավելի անապահով խավերին։ Այս մի քանի քայլերը, եթե մեր պետությունը չանի, մնացած բոլոր քայլերը իրենց արդյունքին չեն հասնի։ Շնորհակալ եմ պարոն Մինասյան մեր հարցերին սպառիչ պատասխան տալու համար, իսկ ես հեռուստադիտողին հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էի հանրապետական կուսակցության գործադիր Մարմինի անդամ Գագիկ Մինասյանի հետ։